Սկեվ աշխար, ամեն մի հարց ունի մեկ պատասխան։ Դուք հարցեր եք տվել դրա համար այսօր նորից ելույթ եմ ունենում, որպեսզի կարողանաք ոչ թե մտածեք, որ ես կամ որևէ մեկը կամ երկնքից մանանայի տապելու ձեզ օգնելու են, այլ մարդը միշտ ցույցը պետք է դնի իր վրա, մարդը ընդհանրապես պետք է աշխատի իր մտավոր և ֆիզիկական ունակությունները բարձրացնի, եթե մարդը իր վրա չի աշխատում, ոչ ոք չի կարող նրան օգնել։ Այն մարդը, որը շարժում չունի, դա մահացող տեսակ է։ Նախասնենք առաջին հարցին։ Առաջին հարցը նա է եղել, թե այստեղ ինչ է հիմնականում տեղի ունենում, պատերազմը ինչ է ռուսների և անգլոսաքսերի միջև, ինչն է պատճառը։ Եթե մենք քննարկում ենք մինչ օրս ինչ տեղի ունեցել աշխարհում 3000 տարի առաջ, ապա Հայաստանի իրական քարտեզը աֆրիկական 3 պետությունները, հյուսիսային, ուրալյան լեռներով այսպես, այս ամենը եղել է հայերի տիրապետության տակ, հենց սա է աշխարհի խաչմերուկը, որպես այս մասի չներխուժեն այստեղ, նույնպես այս մասում և այս մասում եղել են հայկական զորքերը, որպեսի չանցնեն այն կողմ, չտեսնեն, որ կա Ամերիկա մայր ցամաք, ամենք իր համար ապրեն ինչպես ապրել են դրախտում, և չլինի պատերաս որևէ մեկի հետ։ Եվ եղել են ընդամենը մի քանի տեսակներ, որոնք զարգացել, շատացել են, դա արդեն վերջին 3000 տարիների ընթացքում է, դրա համար չունեն պատմություն։ Եթե ազգեր ենք համարում այս քարտեզում, ովքեր կան, ապա դա ֆրանսիացիներն են, անգլիացիներն են, հայերս ենք, հնդիկներն են, չինացին, կորեացին, իսկ մնացած տեսակները դրանք ազգեր չեն, դրանք ցեղատեսակներ են, և այստեղ ինգուշներն են նաև ազգ, նաև Ռուսաստանում 2 փոքրիկ ցեղատեսակ կան, որոնք դեռ հնուց եղել են, իսկ մնացածը դրանք արդեն խաչասերված տեսակներ են։ Իսկ եթե մենք քննարկում ենք այժմյան իրավիճակը, որը ավելի հաստով, ավելի ճիշտ կլինի ցույց տա, ապա այստեղ լինելով Հայաստանը, Հայաստանը այսպես փակում է ճանապարհը, փակում է ճանապարհը, և եթե դիտարկում ենք այստեղ արդեն Թուրքիան, որպեսի թուրքերի մտածելով այսպես սաղ վերցնում էին, նույնպես տիպում էին Իրանին, Աղանստան, Պակիստան իրենցներ, այսպես, և այսպիսով դառնում էր մի մեծ երկիր։ Պլյուս դրան Ռուսաստանը Ուկրաինան գրավելուց հետո հարձակում էր մինչև Լեհաստան, Չեխոսլովակիա և այլն, պատկերացեք այս կարմիրը, հենց սրա համար է կռիվը Հայաստանի շուրջը, որպեսի չլինի այդ բախումը, դրա համար ստեղծեցին նաև Պաղեստինի հարցը և այլ հարցեր, որպեսի շեղեն իրական հարցից, և ամերիկացիք շատ ճիշտ բարձրացնում են, և այստեղ մենք գտնվում ենք այն կետում, որը թույլ չի տալու հակահարված հասնելու ամերիկյան անգլիացիներին, ավելի ճիշտ ասած, ինչն է այստեղ հարցը։ Եթե նրանք սա թույլ չեն տալիս, Հայաստանը մնում է իր տեղում, ապա ինչ է տեղի ունենում, այսքանը նրանց ձեռքում է, բացի Բելարուսիան և Ուկրաինան հետ, այսքանը նրանց ձեռքում է, և այս երկրները պլյուս դրան նաև Իրանը, նրանց գործընկերը լինելով, ավելի շատ անգլիացիների կան ռուսների, այսքանը նրան ձերքում է, և այստեղ թուրքերին թողնելով այս փոքրիկ հատվածում, թուրքերին թողնելով այստեղ, թույլ չեն տալիս, որ սրանց հետ
միավորվի, իսկ սրանք Ռուսաստանի հետ չեն միավորվելու, քանի որ Թուրքիան չկա, նույնն է այստեղ Պակիստանը նույնպես կամուկացի մեջ է, քանի որ Թուրքիային սրանով բլոկադա է ենթարկում ԱՄՆ-ը։ Իսկ եթե Հայաստանին զիջում է ԱՄՆ-ը սրանց, ապա այդ դեպքում հարցակում իր վրա թեկուս Հյուսիսային Կորեան, Ռուսաստանը եւ այլն, նախ ոչնչացնում են այստեղ Հարավային Կորեան եւ Ճապոնիան, եւ նրանք այստեղ մոտենալով հեշտ արդեն վերացնում են Անգլիան, միևնույն ժամանակ Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Ավստրալիան։ Այս խաղն է գնում այստեղ, դրա համար մենք այստեղ կարևոր ենք։ Իսկ սա, թե մենք մեր դիվանները քշելով, տանը նստած, Նիկոլին թողնելով, մեզ սա օգուտ կբերի թե չէ, այ ձեր հարցի իրոք պատասխանը այստեղ տալիս եմ։ Ամերիկացիների համար կարևոր չէ, հայերը կլինեն, թե կլինեն քրդերը, թե կլինեն մի այլ տեսակ, նրանց համար կարևոր է, որպեսզի Թուրքիա, Ադրբեջան կապը խզվի նույնպես Ռուսաստանի հետ, դա է նրանց նպատակ, եւ այստեղ պետք է մեծ ուշ եւ մեծ գործողություններ կատարել։ Եվ ինչի Արցախի հարցում նրանք չխառնվեցին, նրանք չխառնվեցին, քանի որ արցախցիների հեչ պետքն էլ չի, արցախցիները շվշվացնելով եկան Հայաստան, հիմա էլ Հայաստանում ապրում են վախենալով Նիկոլից, այնտեղ վախենում էին Բակոից, այստեղ վախենում են Նիկոլից, այն ամենը ինչ ցանկանում եք լսել եւ հետագայում նորից կխոսեմ։ Արաբ Պապյանի մասին հարց եք տվել, թե Բևեռը, թե Արաբ Պապյանը, Բևեռի անդամների մեջ կան խելացի տղաներ, ես միշտ ասել եմ, թե ով է, թե ինչ է, դա ինձ համար կարևոր չի, Գարեգինը խելացի մտքեր է արտահայտում և քայլող շտեմարան է Արաբ Պապյանը, քանի որ բոլոր տվյալները, բոլոր թվականների ունի իր ձեռքում և գիտի ինչպես հաղթել թուրքերին, քանի որ այս օրերին, ինչի այդ հարցը տվեցիք հատկապես այս օրերին, առաջին համաշխարհային պատերազմի հաղթող կողմերը նույնպես այստեղ Եվրոպայում նշում էին իրենց հաղթանակը, և անգլացիները ցուցադրեցին մի ֆիլմ, որտեղ արդեն լեհերը վերցրած իրենց իրական քարտեզը, որով հաստատել է ազգերի լիգան, նույնը Հայաստանի քարտեզը, և լեհերը ազգովի ոտքի կանգնած պայքարեցին և իրենց տարածքը ազատեցին պրուսներից, ռուսներից և այլ, իսկ հայերս դարձան կոմունիստական Հայաստան։ Այդ է տարբերությունը, որ մեր մեջ կեղտոտները, ազգադավները, տականքները միշտ ավելի շատ են։ Արաբ Պապյանը խելացի անձնավորություն է, բայց մոտ օրերս շատ անզգուշ մի արտահայտություն կատարեց։ Արաբ Պապյանը ասաց, որ եթե Հայաստանի մարդիկ ոտքի չկանգնեն, ապա Նիկոլը, Ռուսաստանը հրաժարվելու է Հայաստանից, և Նիկոլը Հայաստանը հանձնելու է Թուրքիային, դառնալու ենք Թուրքիայի ծայրագույն վիլայետ։ Հենց այդ արտահայտությունից հետո ձայնագրված հարևանների խոսակցությունը գաղտնի ձայնագրած մի անձնավորություն մեր տղաներին է ուղարկում մի ձայնագրված խոսակցություն երկու երևանցիների, որը ոչ մի հայի ուղեղում չի տեղավորվի, և Արաբ Պապյանը և մնացածը նստած, այսքան ժամանակ նստածից անելով օպերայի հրապարակում, սպասում են, որ ազգը ոտքի կկանգնի, բայց Արաբ Պապյանի այդ խոսքերից հետո ազգը ավելի պինդ նստեց իրենց դիվանների և զբաղում են դիվանագիտությամբ, թե երբ է թուրքը գալու։ Այդ խոսակցության ժամանակ և նարդեն խաղում
Եվ իրար հետ խոսում երկու հարևան, արա ես ինչ լավ բան եղավ, ես արա պապյանը ես ինչ մի լավ բան ասեց, էռնակ ես Նիկոլ, Միկոլ, ռասներ սախրադլեն, արա գիտես թուրք ինչ հարուստա, թող գա, էհա մեր աղջկան դոպմա Նիկոլականը կամ Սերժականը, թող կամ պարսիկները, թող մեր գան թուրքերը, բայց ինչ կաշխատենք, ախպերենը նստած, մենք նարդի պտի խաղանք, մարդ ենքան խելք չուներ, որ մի տասատ աղջիկ երեխա բերես։ Էսա Հայաստանի տկարության վերջին շնչի վրա ապրողների տառապանքը։ Ամոթ պատիվ ամեն ինչ մի կոմ դրած, դարձ Լևոնը դարձրեց բոլորին անգյալ և պորոտախոս և զիչող ամեն ինչը ավանակների կարելի ասել։ Ինչ անի ես մարդը, ինչ անի ես մարդը, ինչ անեն են հայերը, որոնք քանակությամբ քիչ են և չեն կարողանում ձեզ տներից անել, ձեզ անել, որպեսզի հասկանաք, որ երկիր են կորցնում։ Նիկոլ, ով է Նիկոլը, ինչ է իրենից ներկայացնում Նիկոլը, Նիկոլի կնքահայրը և Վանոն, սրան դեռ 90-ական թվականներից պատրաստում են, 27 տարի անթատ պատրաստել են ես լակոտին, 27 տարի պատրաստված լակոտը հնարավոր չի սխալներ թույլ։ Սա ոչ թե հիմար է կամ ծահրացու է, սա ծիծաղում է և Եվրոպայի, և ամանի վրա, և հայերի վրա, որ ոնց է բոլորին մատերի ծերի վրա պարասնում, բոլորի խապ։ Այս երկու տականքները Արցախից փախած, Երանի կտային նույն էլ նրանց կնքահայրը, որ այսպիսի ճարպիկ ձևով Հայաստանը կտոր-կտոր հանձնի և ժողովուրդը ասի, որ տավուս կորցրեցի Նիկոլին գտա։ Էստեղ ազգ ունի միայն փրկության մեկ ձև։ Եվ սրանք են եկորներ, և սրանք են եկորներ, և իրականում սրանք են եկորներ։ Նրանք բոլոր կողմերից պետք է հոշոտեն, Եվ դնելով ես լրտեսներին պետք է քանդեն ավիրեն Հայաստանը, որպեսի հետքերը կորչի արարիչ ազգի, բայց Հայաստանում ոստիկաններ, ազգականներ, որոնք հիմնական մասան են Հայաստանի, հետ կորց ունեցողներ, Հայաստանում մնացածը խոպանչիներ են գնացող եկող կամ տուրիստներ են մեր նման գալիս գնում ենք Հայաստան։ Իսկ մնացածը դրանք բոլորը օրգանների աշխատող, բա դուք չեք մտածում, որ ոնց որ Արցախներ, մի օր էլ Նիկոլը դա է տալու թրչի, կամ Նիկոլին թուրքերը տանեն և բացատրություններ տա, որ սաղ ձերն է, մենք խաբել ենք Հայաստան գոյություն չի ունեցել աշխարհի երեսին, և դա աշխարհին ներկայացնեն, իսկ ձեզ բոլորիդ գնդակահարեն, ձեզ չի թվում, որ այդ օրը մոտ է։ Եվ այդ դատավորներ, դատախազներ, ազգականներ, ոստիկաններ, ուժային այլ կառույցներ և այլն, և մի 2 միլիոնանոց հայացք պլյուս դրան Արցախի փախստականները, ձեզ չի թվում, որ այդ օրը ավելի մոտ է, քան այլ ձեզ լավ բան սպասվող օրեր, միգուցե նոր տարվանը չսպասեք, Այդ օրը մոտեցնում է այս տականքը, ուրեմն չեք կարողանում գոնե ամեն ընտանիքից մի մարդ, 100,000 մարդ կամ 30,000 մարդ թեկուս հավաքվի և գնաք ոչնչացնենք այս ոչնչությանը, այդքան տկար ազգինք, ոչ մի այսքան տկարություն չի ցուցադրել, որքան 18 թվականից մինչ օրս այ ազգը, մտածեք և Եվ որ ես հարցի մասին ասում է, որ սա ձեր պրգությունն է, իսկ սա ձեր մահն է։ Սա որքան մնաց ձեր մահը մոտենալու է։ Դրա համար ես ասում եմ ամերիկացիների
պետն էլ չէ, հայերը կլինեն, Հայաստանը Վրաստանին կմիացնեն, ոչ Ադրբեջան, ոչ Թուրքիա, թե Իրանին կմիացնեն, թե կբերեն այլ մի տեսական, ոչ մի տեսակ էլ չեն բերի, իրենք իրենց բազաները կդնեն, կմնան դուք, բոլորդ որդերդ բաց արդեն վաղուս թուրքերը մորթած կլինեն, ինչպես արցախցիները, դրանց հետո կհասկանաք, թե ինչը ինչից հետո է. Ասկ. Հարց եք տվել, որն է կոչվում ասկ. Ասկը դա և որ ցեղատեսակը 22,000 տարուց ավել բնակում է երկիր մոլորակում. Եվ եթե կարելի ասել մեծահոգություն են անում համարում բոլորին ազգեր աշխարում, Միացյալ ազգերի միություն, դա այդպես չէ, դրանք ցեղեր են, ազգերը դրանք մի քանիսն են. 12-13 ասկ կա հիմնականում, 5 տեսակ կարմիր մայր ցամաքում, 1 Ավստրալիայում, 3 տեսակ Աֆրիկայում, 9 Ֆրանսիա, Անգլիա, Հայաստան, Հնդկաստան, Չինաստան, Կորեա, 15-17 տեսակ է աշխարում ազգերը, և դրանով դուք ուզում եք ազգ լինելով հեռանակ աշխարից, թողնելով թուրքին կամ նրա տիրապետության տակ, ոնց կարող եք այսպիսի աչքերը, այսպիսի երեխային թողնել, որ հետագայում թուրք համանվի. Նայեք կենթանիներին, կենթանիների ցանկացած տեսակ, որին նայում եք ունի իր կրվելու հարմարանքը և նույնիսկ հավն է պայքարում իրեն համար բացի հայից. Երևի դժբախտություն է, որ մեր ցեղատեսակի անունը հայ է, հավին արժանի ենք դարձել այսօր և ծիծաղի առարկա ենք դարձել այսօր. Բացատրեմ հիմա ազգը, որդ է իրենից ներկայացնում և ցեղատեսակները դրանք, օրինակ, հայեր անգլիացիներ իրար հետ ամուսնացան և դրանց հետո հեռացան ինչ-որ մի տեղ, դրանց հետո երեխաներ ունեցան, երեխաներ, թորներ, ծորներ, դրանք արդեն ցեղատեսակ են, իսկ մենք ազգ ենք. Ազգը դա և որ մոտավորապես 62-ից մինչև 100% մեր գենը, այն հողի գենը, որը մենք ընդունում ենք մեր հայրենիք և ստորգետնյա ջրի գենը, համընկնում է իրար։ Ստորգետնյա ջրի և հողի գենը համընկնում է, և այդտեղ եթե համընկնում է մեր գենի հետ, ուրեմն դա մեր էթնիկ հողն է։ Հայաստանը ես ցույց եմ տվել, դա մեր էթնիկ հողն է։ Եվ էթնիկ հողը դա ավելի թանկ է, թեկուս այս նորածին, այս գեղեցիկ երեխան։ Հողը պետք է հասկանալ, որ դա այն միակ տեղն է և երկիրը, նաև մոլորակին են հայերը երկիր անվանում և նաև մեր տարածքը, որտեղ ապրում ենք, դրան են երկիր անվանում։ Ինչի համար է այդպես, քանի որ դա միակ տեղն է և երկիր մոլորակը, և մեր երկիրը, որտեղ հայը կարող է ապրել, լինելու են նորից աղետներ աշխարում, աղետների ժամանակ ես Եվրոպայում եմ, Եվրոպայում շատ հայեր կան, կան Ավստրալիայում, կան Ամերիկայում, Ռուսաստանում, բոլորս կմահանակ, բայց Հայաստանի տեսակը, որոնք Հայաստանում կմնան, նրանք կապրեն դրանից հետո նաև նորից մի 80,000 տարի, իսկ մենք կվերանանք, դրա համար ցեղատեսակները, եւ որ փորձում են ազգերի տեղը գրավել, մենք պետք է անաչար, նույնիսկ վերջին մարտիկը մարտնչենք, թույլ չտանք մի սանտիմետր մեր հողից վերցնել, եւ այդ ժամանակ, եւ աշխարհը կա
հարգի մեզ և կհարգեն նաև այդ թշվար քոչորները։ Իսկ այն, ինչ որ այսօր Հայաստանում է կատարում, դա ամենասարսափելին է։ Վերջին լուրեր։ Ըստ վերջին լուրերի, Ամերիկան արդեն զբաղվում է Արցախի հարցով, բայց այնպես չի զբաղվում Արցախի հարցով, ինչպես պետք է, քանի որ Հայաստանից լուր են, ամեն ինչ լուր է Հայաստանից, և գիտեք էստեղ որն է, ոնց որ ձեր թաղի լավ տղան կանգնած փորձում է մեկիդ, որի պատուհանը ջարդել են, եւ տանից գողություն արել, փորձում է այդ մեկին օգնի, և այդ մեկի հեջ պետն էլ չի գնացել, այն գողացողների հետ նստել, սրան է նայում և վրան ծիծաղում։ Այսօր Նիկոլը, քանի որ ինքը վերջացած անձնավորություն է, ձեզ դրել է վերջացած ազգի տեղ։ Նիկոլին պետք է կամ սրանք խփեն, կամ հայ ազգը։ Նիկոլը գիտի, որ ինքը մտածում էր, որ մի 10 տարի կմնա, որից հետո կլնի Արցախի տալ եւ այլն եւ այլն, բայց 2 տարում ամեն ինչ շատ արագ տեղի ունեցավ։ Նիկոլը հիմա ինքը հասկանում է, որ ինքը հիմա չէ, հասկանում է, որ կամ սրանք են իրեն խփելու, կամ իրեն խփելու են հայերը։ Դրա համար նա փորձում է հայերին վերացնի, սրանցից մտածելով մի կերպ կփլստաղ, մի բան կօրինի եւ մեկի թևի տակ կմնա։ Իսկ ձեզ լրիվ տանում է Նիկոլը կործանման։ Ոչ Նիկոլն է հիմար, ոչ Նիկոլի տիկինն է հիմար, ոչ սրանք են հիմար, սրանք ԿԳԲ-ի գործակալներ, ամբողջ կյանքը զբաղված միայն ծախելով, վաճառելով, իրենց կաշին փրկելով, նույնը քորը։ Դրա համար քորը այսօր Նիկոլին այնպես է պաշտպանում, նաև Էրդողանի հետ ամեն օրվա զրույցում քորը ասում, որ այնպես արա, որ Նիկոլին հանկարծ հայերը չկարողանան խփեն։ Իսկ 30,000 հայ դուրս գալով այս ոչնչությունը վերանում է, և Միացյալ Նահանգները ես նորից եմ կրկնում, ես ոչ ոք հետ չեմ հավատում, որ հայերին փրկելու են։ Դրա համար սրանց փորձել եք, սրանց գիտեք, սրանց գիտեք, մնացել է, անգլիացիներին գիտեք, ֆրանսիացիներին գիտեք, առաջին համաշխարհայինում քաշեցին ձեզ, մնացել են ամերիկացիները, փորձեք, այսպես թե այնպես գնում եք կործանման, փորձեք և սրանց վերացրեք, և նրանք սպասում են, թե երբ եք սրանց վերացնելու, սրանց վերացնելուց հետո այն անձնավորությունները, որոնք կնստեն, և սրա վրա բացի Ուկրաինային, Հայաստանի այդքան տերորը Հայաստանի նկատմամբ սրա այս բոլորը գնդակահարության հոդվածի տակ են, նույնը Արցախի հարցով նաև այս ոչխարը։ Դրա համար մտածեք ձեր ընտանիքների, ձեր էթնիկ հողի, դուք այլտեղ ոչ ոքի պետ չեք, դուք ոչ ունեք մեծ խելք, ոչ ունեք ոչ մի բարձր կարգի սպորտսմեն կամ արտիստ եք կամ ֆենոմենալ ով եք, դուք սովորական փախստականներ եք դառնալու ռեզերվատներում, որոնց բռնաբարելով, սպանելով ոչնչացնելու են։ Մտածեք այդ ամենի մասին, ես սա կատակ չեմ անում և շատ լուրջ եմ ասում ձեզ։ Եվ այսօր Ամերիկան բարձրացնում է այս հարցը, արցախցիները ոտքի կանգնեք Հայաստանում, ոչխարի նման նստել ինչին եք սպասում, որ ամերիկացին պետք եկա միատել ձեր տան լվացքանի, հետո ասի եկեք ձեր պուպուշորերը հակեք, ոչխարեք, արա, իրականում ոչխարեք, թե թուրքերը հետ այդքան շփվեցիք սաղ ազգովի տարակ, ոչխար։ Ինչ, 100,000 մտել եք Հայաստան, սոված տկլոր վախենում եք պասպորտ փոխելու, կամ պասպորտ են չեք տալիս փոխել, պասպորտ են չեք փոխում, գնացեք հենց Նիկոլի դեմը, հավաքվեք մի 50,000 հոգով դուրմուր ջարդելով մտեք, ոչնչացրեք, նայած ես փուրը տվել, այսօր գնում եք Նիկոլին խնդրում, որ Նիկոլը
Ձեր այս պասպորտը չտա ուրիշ պաս անձնագիր, տա կարա, ամոթ, ամոթ, էլ սրանից ենկոմ, աստված, որ ասում են, սրանից էլ հեռու պահի, դուք արդեն անցել եք են հեռվի ամենավերջի կետ, չունեք կետ, որից անցնեք հեռու, շարժում կկատարեք, կապրեք, վախը դա մահը, տեսակ ինչ տեղի ունեցավ, ձեր սիրելի Նիկոլը, որին 100,000-ներով հավաքվեցիք, այսպես ձերնա, այսքանը ձերնա, սաղսա ձերնա, եթե պատիվ ու նամուս ունենաք, թեկուս մինչև վերջի մարդը կպայքարեք, նույնիսկ մի զույգ էլ մնա բավական այդքան ամբողջ Հայաստանի համար, որ նորից հայը ծնվի, իսկ պատիվը, ազգի պատիվը, նույնիսկ վերջես փախստականները, արցախցիները նորից հայ պատիվը տվեցի գետնով, ինչպես այդ կրվի ժամանակ էր, նույնն էլ հիմա, հիմա ինչ է, եկել եք Հայաստան, ինչ եք ցանկանում անել, ինչ եք ցանկանում անել, Նիկոլը տալիս է, էս պասպորտներ ինչ անենք, դուք ձեր վիճակը տեսել եք, այ ոչխարներ, էսպես պասպորտ է տալիս, եկել եք ինչ անեք, ձեր են որոնք, որ ֆիզիկական ուժ ունեն և այլն փախել են Ռուսաստան, միլիոնները տակներին ապրում, ես երկու պարավ կամ երեխեք կամ կանաց ուղարկել Հայաստան, Հայաստանը ու իրանոցի տղեն լավ ասեց, ասեց մի երկու արցախց էին փախել առաջի պատերազմի ժամանակ, ասմա դրանից հետո մի օր հավաքարարը գնումա մաքրելու, չէ, մեր մոտ մեկ մաքրի, ասմա այ մարդ, ես պետք է մի հատ էլ ստուգ եմ, մտնումա տեսնումա կառավարների տակ, արցախցիները տապենկացել են դեղ հայաստանցիները, հիմի ինչ եկել եք Հայաստան, գնացեք Նիկոլի կոկորդը կրծեք, այս ինչ վիճակա, ձեզ թվումա հայաստանցինել պետք է իրատունը տա ձեզ, ասի եկեք ապրեք, այդքան Հայաստանի հաշին ապրեցիք էլ, Արցախը ավելի սիրունը Ստեփանակերտը, քան Հայաստանի ինչ-որ մի քաղաք, բացի Երևանը, հիմա էլ ինչ եկել եք, ինչ անեք, կերաք, խմեցիք, ընդեղ տրաքեցիք, հիմա էլ եկել եք, ինչ, չեիք ուզում Հայաստանին միանաք, հիմա եկել եք, բան չեք Հայաստան եկել, Ադրբեջան գնայիք, հիմա էլ եկել եք Հայաստան, պասպորտն ա դա կարևոր, թե կարևոր ա մի հատ, գնաք թափ տակ լրիվ Նիկոլ, այդ ազգային ժողով և այլն, կամ մլիցեքին, թեկուս քարով, երեխեքին առաջները տանեք գնաք, բա դուք ամոթ թասիպ չունեք, ես ա ձեր իրավիճակը, մի 120,000 ստեղ եկավ, մի 3 միլիոն էլ աշխարհով մեկ կգնանք, և խայտառակ կանեք հայի տեսակը, և խայտառակ կանեք ձեզ, այս հենց ոչխար թափառական, իսկ են հայերը, որոնք 1918-20 թվականներին այդ ջարդի ժամանակ գնացին, նրանք ոսկիներով, միլիոններով գնացին, քանի որ այս ժամանակ ավելի լավ էին ապրում, քան այսօր եկած վրներիցդ, հակած շորդերից կամ ունեցվածքից երևում ա, որ ընդեղել եք եղել ոչխար, Հայաստանում էլ նորից նույն ոչխար տեսակն են, մի քանի սես պորնիկներ ապրել են, մնացածդ ոչխարի կյանքով ապրել եք, գնացել փողով ընտրություններ կատարել, իմ ինչ, ինչ ա ձեր իրավիճ, և ինչ եք ուզում, որ ամերիկացին գա ձեզ փրկի, ձեզ փրկողը դուք եք, և ձեզ վնաստվողը Նիկոլն ա, գնացեք նախ այդ հարցը լուծեք, հետո մնացած հարցերը, այսքանը, ես էլ ասելու բան չունեմ, մտածեք, նորից եմ ասում, հիմնական հարցը սա է, որ այս երկու ուժերի համար հիմնական պատը, պարիսպն եք էստեղ, որ սրանք չմիավորվեն, եթե սրանք միավորվեն, սրանց վերջնա գալիս, ձեզ թենես դուք ոչ սրանց եք պետ, ոչ էլ նրանց եք պետ, քանի որ արդեն Նիկոլով, Սերժիկով ձեր տեսակը իրանց արդեն ծիծաղատեղ է դարձրել աշխարհով մեկ, կամ վեր կգնաք որպես ասկը պայքարեք, կամ ձեզ ռատ կանեն, ոնց որ արցախցիներին, մնացածին էլ թուրքերը կտանեն, մի կես տարի ամերիկացի կլռեն, որ թուրքերը ձեզ լռիվ ընդեղ ոչնչացնեն, թե ինչ են անեն, որից հետո հենց կգան իրանք թուրքին էլ, ադրբեջանցուն էլ դուս կանեն, կդանեն ֆորպոստ, լռիվ կփակեն Վրաստան Ադրբեջանով, չեն թողա ոչ ռուս, ոչ սակնային կոմ, դրանից հետո Ստամբուլը կտան լրիվ, Կոստանդինապոլիսը
հույներին, ռուսները ստեղով էլ չեն կարանցնել, ռուսներին լրիվ կդնեն տոպիկի մեջ, սենց լրիվ տոպիկի մեջ կմնա, Ռուսաստանը նույն էլ տոպիկի մեջ կմնա Թուրքիան, էսա, խաղի իմաստը սա է, իսկ ձեր իմաստը տանը նստել, դիվան քշել, արա դիվանագետ, ինչքան կարակ դիվանագետը լեք, այ ոչխարներ, բա ձեր երեխեք դուք չեք խղճում, կամ դուք ինքներդ ձեզ չեք խղճում, մարդ չեք դուք արա, ինչքան կարելի է այս ամենը շարունակել, էսա, իրականությունը էսա, միշտ էլ ասել եմ, ոտի կկանգնեք, կհարգեն ձեզ, ոտի չեք կանգնել, կասեն այդ ոչխարները թող վերանան, մի ուրիշ տեսակ կբերենք, այսքանը։